Տաթևասատրյանը անկասկած համարվում է հայկական երգարվեստի ամենատաղանդավոր երգչուհիներից մեկը։ Նրա քաղցր ձայնը և գեղեցիկ կատարումները մշտապես գերում են հանդիսատեսին։ Սակայն բացի այդ, երգչուհին առանձնանում է նաև իր մարդկային որակներով և դիմացինին ու կարիքավորին մշտապես օգնելու պատրաստակամությամբ։ Ինչպես հայտնի է շատերիդ, երգչուհին այս շրջանում իր ամուսնու հետ բնակվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ էլ վերջերս հյուրընկալվել էր հաղորդումներից մեկին, և դրա շրջանակներում խոսել է իր երեխա ունենալու, ինչպես նաև նժդեհի մասին։ Հաղորդավարի մի փոքր անհարմար հարցին, թե ինչու դեռևս երեխա չի ունենում, Տաթևիկը պատասխանում է, որ անպայման կլինի, դեռ շատ զբաղված է, դեռ պետք է գումար աշխատի, որ հետո նոր երեխա ունենա։ Երեխա չունես, ասում են, երբ ես ունենալու, ունենում ես, հետո հարցնում են, բա երկրորդին երբ ես ունենալու, այդ օրն էլ կգա, անկեղծանում է նա։ Իր հարցազրույցի ընթացքում երգչուհին մեկնաբանել է նաև համացանցում տարածված ասեկոսեները փոքրիկ նժդեհին որդեգրելու մասին։ Նժդեհը փառք աստծո շատ լավ է հիմա, հարյուրավոր, հազարավոր մարդիկ են ինձ հաղորդագրություն գրում, հարցնում, թե ինչպես է երեխան, բայց ես ֆիզիկապես չեմ կարող բոլորին պատասխանել, հիմա շատ լավ սովորում է, արդեն շատ լավ է։ Հայրը հետևում է երեխային հենց նժդեհի ցանկությամբ։ Դհոլի դասընթացների է հաճախում, շատ տաղանդավոր երեխա է, ռիթմիկա է զգում, շատ ուժեղ։ Մի բան էլ ասեմ, նա չգիտի, բայց ոչինչ, շուտով կիմանա այդ մասին։ Մի տեսահոլովակ ունեմ Գյումրու մասին, որը Հայաստան գնալուն պես պետք է նկարահանեմ և ցանկանում եմ, որ Դհոլը ինքը խփի, ու միասին գեղեցիկ տեսահոլովակ կունենանք։ Ինչ վերաբերում է նրան որդեգրելուն, ապա ասեմ, որ մեծ սիրով կորդեգրեի, եթե կարողանայի, բայց չեմ կարող, քանի որ երեխան փաստաթղթով ունի ծնողներ, իսկ ծնողները դեմ են որդեգրմանը, և դա երկար գործընթաց է, տարիներ են պետք երեխային որդեգրելու համար, ասել է երգչուհին։ Նշենք, որ Տաթևիկը երբեք չի զլացել օգնել դիմացինին, սակայն լայն լսարանին նրա բարեգործությունների մասին հայտնի դարձավ մի քանի ամիս առաջ, երբ երգչուհին մասնակցեց «Ես կամ հաղորդմանը», որի շրջանակներում նա հնարավորինի ու անհնարի սահմաններում ամեն ինչով օգնեց և ապավեն եղավ փոքրիկ նժդեհիկին, իսկ որոշ ժամանակ անց նա և ամուսինը Նարեկը մկրտեցին նժդեհին։ Մկրտությունից օրեր անց, սակայն նժդեհին միակ խնամակալը, նրա 73-ամյա տատիկը մահացավ։ Հարգելի հետևորդներ, արդյոք լսում եք Տաթև Ասատրյան երգչուհուն և նրա երգացանկից ո՞ր ստեղծագործությունն եք ամենաշատը սիրում, գրեք մեկնաբանություն։
We'll be right back.